տղաները ամուր կանաց են, ունենք շատ տղաներ ցանկություն կամավորներ են ներկուած մեր շարքերում, որոնք մինչև վերջի կաթիլարյունը պատրաստ են պաշտպանել հողը եւ ինձ թվում է ոչ մի ոտնձգություն էլ չի ստացվի նրանց կողմից։ Մեր գյուղի տղաներով թաղավարտի եկել ենք բարձրացել հետևից գանտամը տողփել մի անգամից, այդ մի տեխնիկան տվարել, մեջը զոհ են թողել, մի քանիսը փախել են, կարակել են կենան վերև ընկած, մեկն էլ տղաներն են պուլիմոտով բանով ագրեսով կարակել, շուրա եկել, մեկն էլ նոր մի քիչ ձորում էր։ Խմբավորումներում հիմնականում ընդգրկված են վարձու գրոհայիններ, որոնք արաբներ Սիրիայից տեղափոխված, մի քանի անգամ հարձակումներ են եղել իմ տղաների ակտիվ մարտի հետևանքով և մեր մարտական հրամանատարի գրագետ մարտ ղեկավարելու ընդունակությամբ շատ հարմար ձևով ստացում էր յուրաքանչյուր գրոհ հետ շփորտել, շատ լավ կազմակերպում էր, ամեն մարդ գիտի իր գործունեությունը եւ տարածքին քաջատեղյակ լինելով այնպիսի անակնկալներ ենք մատուցում թշնամուն, որ խոճապահար տոնում փախնում են ամեն ինչ։ Մենակ իրանցից հասկանում ենք Ալլահ Ակբար բառերը, մնացած սա արաբերեն լեզու է։ Մենք, քանի որ պաշտպանում ենք մեր հողը, մեզ ավելի հեշտ է սա լինում, որպեսզի այդ ամենը կազմակերպել։ Փառք մեր տղաներին, փառք հայոց բանակին, փառք մեր ղեկավարությանը, մեր հրամանատարներին, որոնք շատ կարճ ժամանակում ինձ թվում է, որտեղ նույնիսկ որոշ տարածքներ հանձնվել է, կարճ ժամկետում կմիավորվեն և կարևոր հետ կվերցնենք այդ տարածքները։ Ձեզ հետ ազին 10 հոգան է։